Ես ուզում եմ մի վկայություն տալ 44 օրյա պատերազմի ժամանակ Տիրոջ ցուցաբերած մեծ ողորմության մասին։ Ես այդ ժամանակ չէի պատկերացնում, թե Տերը ինչ մեծ հրաշքներ կարող է անել սահմանին։ Ես աղոթում էի երբեմն ազգիս համար, զինվորների, բայց չէի պատկերացնում նրա մեծ ողորմությունը։ Մինչև մի օր գիշերը երազիս մեջ ես լսում էի Տիրոջ ձայնը, թե ինչպես էր Հիսուսը այդ երեխաների համար, որ սահմանին զոհվում են, լաց լինում, եւ նա ինձ ասեց, որ պետք է վեր կենամ եւ աղոթք անեմ, որովհետեւ այնտեղ սահմանին 38 հոգանոց մի խումբ զինվորներ հայ շրջափակման մեջ են ընկել իրենց հրամանատարի հետ։ Ասեց նաև, որ այդ խմբում կա մի հավատացյալ եղբայր, որը հիմա աղոթք է անում, եւ որ նրանք շրջափակման մեջ են, եղբայրը աղոթում է, որպեսզի ես պահեմ այդ խումբը եւ չընկնեն գերի թշնամու ձեռքը։ Քանի որ նրանք այդ վիճակում են, ես քեզ արթնացնում եմ քնից, որ դու աղոթքով միանաս այդ աղոթող եղբորը այդ խմբի համար, եւ ես լսում եմ ձեր աղոթքները։ Ես երբ որ քնից վեր կացա, ես լաց էի լինում, քանի որ երազիս մեջ Հիսուսը լալիս էր եւ ասում էր, որ ես պահում եմ հայոց երիտասարդներին։ Ես վեր կացա եւ սկսեցի աղոթել, մոտավորապես գիշերվա ժամը 3-ն էր, խորը ուշ գիշեր էր։ Ես սկսեցի աղոթել այդ խմբի համար, որպեսզի այդ 38 հոգանոց ջոկատը մեր հայ զինվորների կարողանա ճեղքի թիկունքը եւ անցնի դեպի մեր զորքը։ Ես այնքան աղոթեցի, մինչև համարյա լուսաբաց։ Աղոթքի ժամանակ Սուրբ Հոգին աղոթում էր իմ մեջ օտար լեզվով եւ շատ լաց եւ արցունքով աղոթք էր գնում, բարեխոսական։ Ես հասկանում էի, որ այնտեղ եղբայրը վտանգի մեջ աղոթում է եւ Սուրբ Հոգին իմ միջից նույնպես աղաղակում էր միանալով այնտեղի աղոթող եղբոր աղոթքներին։ Վերջապես առավոտվա կողմ, երբ լույսը բացվեց, ես հանգստացա ու մի փոքր քնեցի։ Ես համարյա մոռացել էի այդ մասին, երբ որ օրը բացվեց սովորական գործերով, ես հյուր գնացի իմ մայրիկի տուն։ Դեռ տեղյակ չէի ոչ մի բանից, արդեն մոտավորապես ցերեկվա ժամը 3-ն էր եւ մայրս ինձ ասեց. լսել ես ինչ են այսօր հաղորդել նորություններով։ Ասեցի ոչ, ես դեռ նորություններ չեմ նայել։ Նա ասաց, որ նորություններով այսօր հաղորդել են, որ 38 հոգանոց հայ զինվորների մի ջոկատ գերի է ընկած եղել թշնամու թիկունքում եւ նրանց մեջ մի հավատացյալ եղբայր է եղել Կարեն անունով, որը այդ ժամանակ գիշերով աղոթք է արել Տիրոջն ու խնդրել է, որ նրանք չտեսնեն իրենց եւ իրենք բրծնեն շրջափակումից։ Եվ պատմեց մամաս, թե ինչպես այդ թշնամիները անցել են նրանց կողքով, այդ ադրբեջանցիները, եւ չեն նկատել, որ այդտեղ հայ զինվորների ջոկատ է թաքնված եղել։ Այդպես անցել գնացել են եւ այդ 38 հոգին եւ իրենց հրամանատարը այդ եղբոր աղոթքով փրկվել եւ հասել են մեր զորքերի սահմանը։ Երբ որ ինձ մամաս պատմեց այդ մասին, ես զարմացած մնացի, ոնց որ չհավատայի իմ լսածին, խնդրեցի, որ միացնի, որ անձամբ ինքս լսեմ այդ մասին։ Երբ որ ես նորություններով դա լսեցի, նոր ես ինքս համարձակվեցի պատմել մամային, որ գիշերը այսպիսի բան է տեղի ունեցել, որ Հիսուսը եկել էր, ինձ քնից հանել էր եւ ուզում էր, որ ես աղոթեմ այդ խմբի համար։ Ես հիմա սա վկայում եմ, որ բոլորի հավատքը զորանա, որ հասկանան, որ Տերը տեսնում է այն, ինչ մենք չենք տեսնում։ Նույնիսկ գիշերվա ժամը 3-ին նա գիտի ինչ է կատարվում սահմանում։ Թող զորանան հատկապես այն մայրերի սրտերը, որոնք որդի են այսօր բանակ ճանապարհում։ Իմացեք, որ ձեր որդիների թիկունքին կանգնած է Աստծո որդին, եւ նա երբեք չի թույլատրի, որպեսզի մեր փոքրիկ մի բուռ ազգը ընկնի այնպիսի հզոր ազգերի տիրապետության տակ, որոնց պաշտպանը իրենց կուռքերն են։ Մեր Աստվածը կենդանի է, եւ ես փառք եմ տալիս, որ նա հոգում է մեզ համար։ Ամեն։